Արժանի հայորդի Արա Աբրահամյանի Հայաստանում գտնվելու իրողության վերաբերյալ եւ հանրության լայն շրջաններում ամենատարբեր խոսակցություններ կան Արա Աբրահամյանի Հայաստանում գտնվելու առաքելության վերաբերյալ։ Եվ որպեսի այսօր մեր հանրությունը ստանա ամբողջական սպառիչ եւ համապարփակ տեղեկատվություն եւ ցանկացած խոսակցություններ եւ կասկածներ փարատվել, այդ նպատակով հրավիրել ենք Արա Աբրահամյանի մամլոասուլիսը, որը կներկայացնի իր ծրագրերը եւ վերջում սիրով կպատասխանի բոլոր հետաքրքրող հարցերին։ Սիրով խոսքը փոխանցում եմ պարոն Արա Աբրահամյանին։ Շնորհակալություն։ Ես էլ ողջունում եմ այսօրվա մեր ներկաներին, ովքեր մասնակցել են մեր այսօրվա միջոցառմանը, ասելուսին արդեն նպատակների մասին ասվեց, ես կփորձեմ շատ կարճ իմ մտքերը ձևակերպել եւ փոխանցել ձեզ, եւ որից հետո կպատասխանեմ բոլոր այն հարցերին, որը ձեզ հետաքրքրում է, որ դուք ունեք ինձ տալու։ Ես կսկսեմ, թե ինչ վիճակում է գտնում շատ կարճ մեր հայրենիքը։ Ինձ թվում է ձեզ փոխանցել են, Լուսիկ, դուք տվել եք, բաժանել եք մեր պրեսրելի զբոլորը բաժանել են, այո, ես շատ կարճ կասեմ, մեր հայրենիքը համակարգային ճգնաժամ է ապրում։ Այդ մասին ինչքան էլ արդեն ձեզ փոխանցել են, ինչքան էլ որ մենք խոսանք, բավականին դա միևնույն է, մենք չենք կարող բարերով արտահայտել այնինչ, որ այնտեղ, որտեղ որ մենք գտնվում ենք, իրոք։ Հիմա ստացվորվա 10-12 օր ես արդեն գտնում եմ Հայաստանում, իմ պատկերացումը մի քիչ ավելի ուրիշ էր, եւ տեսա, որ իրոք ճգնաժամը շատ խորն է, եւ այս ճգնաժամի պայմաններում, որ մենք փորձում ենք անցկացնել ընտրություններ, դա իմիտացիա է։ Իմիտացիա է, որպեսզի հերթականորեն մենք մեր ժողովրդին դնենք ավելի խորացված ճգնաժամի մեջ, ավելի բարդացնենք իրավիճակը։ Դե տեսեք, ովքեր են հասցրել այս վիճակին, այս ճգնաժամային վիճակին, այս ճգնաժամային վիճակին հասցրել են բոլոր մեր իշխանությունները, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, այ վերջացրած այսօրվա իշխանություններից։ Ինչ են արել Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչ է արել, իր ինչ է փոխանցել իր Ռոբերտ Քոչարյանին, մեր երկրորդ նախագահին, իր ժառանգությունը թողել Ռոբերտ Քոչարյանին, մեր երկրորդ նախագահին, Ռոբերտ Քոչարյանը երկրորդ նախագահ ինչ ժառանգություն է թողել Սերժ Սարգսյանին, որոնք են այդ արժեքները, որոնք են այդ ռուսերն ասած զավետները, որ մենք պետք է շարունակենք, որտեղ մենք մի պետություն ենք, բոլորս պետք է ծառայենք հայրենիքի շահին, հայրենիքի շահին, հայրենիքի կառուցմանը, մեր ժողովրդին, մեր ապագային։ Ինչը փոխանցեց մեր երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը այսօրվա իշխանություններին, եւ ինչի բերեց այսօր մեր իշխանությունները, ինչի դուքիկները պատկերացրեք, այնինչ որ տեսնում եմ, ես չեմ կարողանում բարեր գտնել ձեր փոխանցել իմ խորը, ոնց ասեմ, հուզմունքը։ Դա այո, գիտեք, թեման այնքան բարդ է, խոսալ հանգիստ հնարավոր չէ, շատ բարդ է, ցավոք սրտի։ Ստեղ իմ համար շպագալկա եմ պատրաստել, որ կարճ ասեմ, ձեզ չզբաղացնեմ, կներեք, ես պետք է հետևեմ, որտեղ այսօրվա կառավարությունը, որը պարտվել է, ոչ միայն պարտվել է, ճգնաժամի հիմնական պատասխանատվողներից մեկը այսօրվա կառավարությունն է։ Դուք գիտեք ինչա կատարվում, սա գիտեք ոնց որ պետություն չլինի, այլ ինչ-որ մի խաղ լինի, իր վրա է վերցել մի մարդ, պարտականություն
պատասխանատվություն, որ ոչինչից ոչ մի գաղափար չունի։ Դե տեսեք ինչ է կատարվում։ Ես եղել եմ մեր սահմաններում, եղել եմ մեր զինվորականների հետ շփման գծում, խորհրդակցել եմ, խոսացել եմ, ժողովուրդ հետ եմ խոսացել, մարդիկ չգիտեն ինչ են անում, մարդիկ չգիտեն ուր են տանում իրանց, հուսախաբմատ մեջ են, անորոշության մեջ են, ոչ մեկը չգիտի ում հետ պետք է գնա, ում պետք է ընտրի, ինչ ընտրություններ, ասում եմ պարոն Աբրամյան, ում ընտրենք, դուք ոնց եք տեսնում, մի ընտանիքի մեջ երկու զավակ և ծնողները չորս տարբեր ուղղությամբ են գնում, հավատքը կորցրել ենք ոչ միայն միմյանց նկատմամբ, մենք հավատքը կորցրել ենք ապագայի նկատմամբ, ցավոք սրտի, մենք պետք է ճիշտ որոշում կայացնենք, այս պայմաններում մենք էլ ուզում ենք նորեցում հետ վերադառնում ընտրություններին, ի՞նչ ընտրություն, ում համար, ում շահինապակ, այսօր դա շահավետ է մեր ազգի համար, դա այսօր դա շահավետ է մեր ժողովրդի համար, այսօր դա ինչ-որ մեր սահմաններն է հաստատում, ոչ, ինչ-որ արվում է, դա ոնց որ պատրաստենք նոր խնդիրների, նոր պատերազմի, եվ որ ես սահմանում տեսնում եմ, ասում այդ տեսեք այնտեղ թուրքերն են, ասեմ ինչքան են ներս մտա, դա ասում երևի 2-3 կիլոմետր կամ 1.5 կիլոմետր, չգիտեմ, ադրբեջանցիները ես նկատի ունեմ, դա ի՞նչ է նշանակում, ուր է մեր պետականությունը, ուր է մեր պաշտպանական գիծը, ուր է մեր արտաքին քաղաքականությունը, ոնց ենք մենք ամբողջ աշխարհին բացատրում, ուր են մեր, ես ասեցի, ի՞նչ են թողել, ուր է մեր ստրատեգիան, ուր են մեր բարեկամ երկրները, որ մենք կարող ենք դունել, որտեղ են մեր արտաքին քաղաքականության միջազգային օրինակ ՄԱԿ-ը, ո՞վ է ՄԱԿ-ին դիմել, մարդու իրավունքները, մեզ ինչ ասես ասում են, Ադրբեջանի նախագահ, միշտ մենք ենք իրանց ասել, այսօր իրանք են ասում, կարևոր չէ, թե մեր մոտ ինչ է գտնում, և մենք ամեն պայմանը ստեղծում ենք, որ իրանք մեզ հերթականորեն արժեքազրկեն, արդեն Ղարաբաղ իրանցն է, հիմա էլ Հայաստանն է, եթե մի որից երկրի նախագահ ասում է, ես պետք է որոշեմ, թե ինչ պետք է լինի, դե էլ ինչ եք ուզում, և մենք միջոցներ չենք ձեռնարկում, և մենք չենք կարողանում համախմբվենք հանուն Հայաստանի շահին, հանուն ժողովրդին, հանուն այն մեր երեխաներին, մեր երիտասարդներին, այստեղ նստածներին, բայց ի՞նչ եք ուզում։ Այնպես որ այս ընտրությունները, որ մենք գնում ենք, ես այդ խոսամ այդ մասին, ոչինչ չեն տալու, խորացնելու են ճգնաժամը, այ ասելու եմ, կհիշեք, շոու է, եկել ենք ամեն մեկս մի առաջարկություն ենք անում, մենք մեր առաջարկությունը արել ենք համախմբման, միացման իրար հետ միասին, եթե մեր ուրից է մեկը ծրագիր ունի, դնենք սեղանի վրա, բերեք մեկ ճանապարհային քարտեզ գցենք, դե պատկերացում եք այս պայմաններում, չգիտեմ, 20-ից ավել, թե ինչքան կուսակցություններ ուզում են ընտրությունների գնան, անառողջ մոտեցում, սա ցույց է տալիս պետականություն, պետություն, այդ բոլոր այս 30 տարիների ընթացքում մեզ բերեցին սրան, ինձ ասում են, գիտեք ինչ կա, առաջին նախագահ կամ մի քանի մարդիկ հաղթեցին պատերազմը, պատերազմը հաղթեցին սովետական միության դաստիարակված քաղաքացիները, մեր քաղաքացիները, որ մենք ունեինք կրթություն, մենք ունեինք համախմբվածություն, մենք կարողանում ենք իրար հետ միասնական պայքարել թշնամու դեմ, և մենք հաղթեցինք, մենք ունեինք մեր ունեցած գիտելիքները, ամեն օր մենք Ադրբեջանից ավելի շուտ ստեղծեցինք բանակ, որ բանակ չունեինք, մենք ունենք սիստեմային մոտեցում, դրա համար հաղթեցինք, այդ մեր քաջ զինվորների ինչի բերեցինք, արժեքազրկեցինք ամեն ինչը, մեր զինվորներին, մեր սպանական կազմին և այլը, և ինչ էիք ուզում բա, այդքանից հետո, այնպես որ ընտրություններ է, ցավոք սրտի, մենք պետք է ընտրությունները, ես հայտարարել եմ, թե ինչու եմ եկել այստեղ,
Ես ուզում եմ համախմբել 10 միլիոն հայի, կապ չունի որտեղ են ապրում։ Ես այ Միացյալ Նահանգներում էի, ես աճախակ եմ այնտեղ լինում եւ տարբեր երկրներում, բացի Միացյալ Նահանգներից, ես բացատրում եի Հայաստանը իր դերը տարածաշրջանում, Հայաստան Սփյուռք իր արդ միասին դերը, իր նշանակությունը տարածաշրջանում, Հայաստան Սփյուռքը Ռուսաստանի դերը տարածաշրջանում։ Մենք պետք է ձևավորենք, մենք պետք է սկսենք զրոյից։ Ես մեծ հարգանքով եմ վերաբերվում մեր մտավորականներին։ 20 տարիների ընթացքում տասնյակ ամեն մի մեր ստեղծագործական միությունների, ազգային ակադեմիայի եւ այլ հասարակական կազմակերպությունների հետ միասին անցկացրել են մրցույթներ տարբեր թեմաներով։ Ցավոք սրտի այս 12-13, որ երկու օր այստեղ եմ, երկու շաբաթ այստեղ եմ, ես չեմ տեսնում իրանց։ Չկան, վախեցած են։ Մեկին գործից կարող են հանել, այն մեկն ասում է, դե ինչ անենք, արդեն պայմանավորվել ենք, այն մյուսն ասում է, ընտրություն չունենք, հինը չենք ուզում, նորն ենք ուզում, նորը չկա, կամ քանի որ նորը չկա, այս երկու չարիքի մեջից փոքրագույն չարիքն ենք ընտրում, սա ինչ մոտեցում է։ Չի կարելի։ Այդ տեսեք, այս ես ուզում եմ դիմեմ մեր ժողովրդին, այ ասեմ, որ մենք պետք է ճիշտ ընտրություն անենք։ Մեզանից է կախված մեր ապագան։ Այսօրվա ձեր մեկ ձայնը դա մեծ մեծ գումար, չգիտեք, չափ, չեմ կարող չափ ասել, թե ինչքան ինչ չափի գումար է ձեր ապագայի համար։ Դա ձեր թորներների, ձեր թորների, ձեր երեխաների ապագայի համար է, որ առողջ ուժեր համախմբեն իրար հետ միասին գնան։ Մենք ունենք ծրագիր։ Մենք ասում ենք, ես ասելով, ես գիտեք ինչ կա, ես չնթողնում, որ մասնակցեմ ընտրություններին, իրավունքը չունեմ, ասեմ ձեզ։ Բայց դա ի՞նչ է նշանակում։ Տեսեք, ես միշտ եղել եմ Հայաստանի կողքին։ Կարող եմ ասել ամեն մի նախագահին, ես 30 տարվա մեջ ես ինչ եմ արել։ Այստեղ մի քանի գրքեր կան, մենք առանձին ես կվերադառնամ այս գրքերին եւ կասեմ շատ կարճ։ Ինձ ասում են, քանի որ դուք ես Հայաստանի քաղաքացի եմ, ասեմ ձեզ, իհարկե եւ այլ երկրի քաղաքացի եմ, Ռուսաստանի։ Ռուսաստանը մեր ստրատեգիկի պարտներն է, եղել է կա եւ մնալու է։ Մենք պետք է փոքր պետությունները պետք է իրանց պարտներներին ընտրելուց ընտրեն այն միշտ մի մեծ դերություն, դա մեր Ռուսաստանն է։ Մենք ունենք, բայց մենք ունենք մեծ պատմություն, մեծ ճանապարհ անցած։ Դուք ցույց տվեց այս պատերազմը, թե ովքեր էին մեր կողքը կանգնել։ Բայց դա չի նշանակում, մենք իրավունք չունենք աշխատել մնացած դերությունների հետ։ Մենք պետք է, մենք պարտավոր ենք աշխատելու բոլոր մեծ դերպես եւ փոքր դերությունների հետ, պետությունների հետ։ Պարտավոր ենք։ Մենք 87 երկրներում ունենք կազմակերպված սպյուռք։ Մենք իրավունք չունենք չաշխատել իրանց հետ։ Մենք պետք է սպյուռքի դերը մեծացնենք իրանց ինստիտուցիոնալ, որպեսզի մասնակցեն մեր երկրի կառուցմանը։ Դե պատկերացեք 87 երկրներում ունենալով մեծ սպյուռք, արժեքազրկելով այս բոլոր նախագահները, ես ձեզ ասեմ, արժեքազրկված է մեր սպյուռք, այսօր չկա այստեղ։ 87 երկրների գիտական պոտենցիալը, ես զբաղվում եմ գիտություններով, այստեղ լինեին։ Դուք պատկերացում եք ինչ ուժա դա։ Այս հանդիպեցի մի քանի ընկերությունների հետ, նոր տեխնոլոգիաների, այդ թե թվային տեխնոլոգիաների մարդիկ, բավականին շատ խելոք մարդիկ ունենք, օգնության կարիք ունեն։ Մի հատ հետաքրքիր բանաձև ինձ ասեցին, ասում եմ, տեսեք, 3-7-7, 3 միլիոն հայ Հայաստանում, 7 միլիոն սփյուռքի հայությունը եւ 7 միլիարդ ժողովուրդ։ 3 միլիոնը կարող է այստեղ ստեղծել, 7 միլիոնը օգնել, որպեսզի տարածենք, վաճառենք կամ բերենք կամ ավելացնենք եւ այլը, դա նոր տեխնոլոգիաների մասին է, որ մեծ բեռնատար մեքենաների, շուտ գնացների, շուտ բաներ մեզ պետք չեն։ Եթե 7 միլիոնը կվաճառի 7 միլիարդ մարդկանց, նա բանաձև է։ Կարող են, կարող են, հավատացեք, կարող են։ Եթե ես Մալիշկայից կարողացել եմ ոչ միայն Ռուսաստանում եւ ամբողջ աշխարհում իմ տեղը ունենալ, իմ տեղը ամենաբարձր գլուխ գովալու համար չեմ ասում, ես անդամ եմ, որ չգիտեմ, բոլոր երկրի նախագահների, որտեղ որ խնդիր կա, ես կարող եմ հանդիպել բոլորի հետ։
Բայց ինչու մենք չենք կարող մեր երկիրը փոքր է 3 միլիոնամյա երկիրը տնտեսությունը առաջ տանել։ Մենք կարող ենք։ Մենք պետք է մեզ հավատանք։ Մենք պետք է մեր ուժերին հավատանք։ Մեզ մոլորացրել են։ Մեզ ասել են, որ մենք ի վիճակի չենք։ Դա այդպես չէ։ Մեզ պետք է համախմբել առողջ ուժերը, հայրենասեր ուժերը, ժողովրդի մասին մտածող ուժերը, իշխանությունը ժողովրդն է պատկանում դեմագոգիային վերջ տալ, ժողովրդին այսօր պետք է սոցիալական խնդիրները լուծել, ժողովրդը պետք է ինչ նշանակում հպարտ քաղաքացի, նախ իրան գիտեն այդ անհավատները ինչ նշանակում հպարտ քաղաքացի, թե չգիտեն։ Գիտեք ինչ կա։ Ես հիշում եմ այն ժամանակները, երբ որ մենք սոցիալական տարիները, 5 եղբայր էին, քույրս, մայրս, իմ հայրս մահացավ, երբ որ ես 5 տարեկան էի, երբ որ մենք գյուղում էինք ապրում, 10 կիլո խաղող պակաս էինք ստանում, դա նշանակում էր 6 ռուբլի, մենք պետք էր մի ամիս, որպեսզի մենք այդ մեր բյուջետը կարողանայինք փակենք, բայց մենք մեր բարոյական նորմաները չենք կորցրել։ Մենք գիտեինք, հավատում էինք, որ կրթություն ստանանք, բոլորս իրար հետ միասին այս նեղ վիճակից դուրս կգանք։ Մենք հավատք ունեինք ապագայի նկատմամբ։ Այսօր լրիվ ժամանակներն ուրիշ են։ Այսօր ես չեմ ասում մենք վատ ապրենք, ժամանակները ուրիշ են։ Այսօր մենք պետք է ոչ թե վատ ապրենք, ոչ թե լավ ապրենք, պետք է շատ լավ ապրենք։ Մենք այդ հնարավորությունները ունենք։ Մենք ունենք այդ ներուժը, բայց չենք անում ոչինչ։ Ես այստեղ եմ, փորձում եմ առողջ ուժերը միացնել իրար։ Շատ դժվար է, ամեն մեկ իր պայմաններն առաջարկում։ Չկա ոչ մեկը, ես ասում եմ, բերենք մեկ հիմնական ֆունդամենտը դնենք գաղափարախոսությունը, ազգին ծառայելու, ազգը առաջ տանելու, ուժեղացնելու։ Շատ դժվար է պրոցեսը գնում։ Ես փորձում եմ համախմբել, տեսնենք ինչ կլինի։ Ես շատ այստեղ նստածա այլաս կուսակցության ղեկավարը, Տիգրան Ուրախանյանը։ Գիտեք, բավականին երկար ժամանակ համագործակցում ենք իշխոր այստեղին։ Ես հավատում եմ այդ կուսակցության առաջնորդին։ Տիգրանի հետ բավականին երկար զրուցել ենք, հանդիպել ենք տարբեր ուժերի հետ, փորձում ենք միացնել, կփորձենք միացնելու։ Ես չեմ կարող մասնակցել։ Դա լավ է, վատ է, արդեն երկրորդ հարցը, քանի որ հիմա մենք սահմանադրության մասն ենք խոսում, երկիրը կործանել են սահմանադրություն, խնդիր չկա, չէ՞ և չէ։ Ես անպայման աջակցելու եմ և կոչ եմ անում հայրենիքից, այ մեր սփյուռքի բոլոր ներկայացուին, եկեք Հայաստան, ընտրություններին, եկեք օգնեք, իրավունք ունեք թե չունեք, կապ չունի, առողջ ուժերին օգնենք։ Եվ որ ես տեսա իմ ծրագրերը, իրա ծրագրերը իրար միացնելով, ես մարդը ուզում է ծառայի հայրենիքի շահին, ոչ թե իր այ հայրենիքի շահին, ուզում է, որ ես երկիրին փոխի, ունենալով իր մեծ փորձը, գիտեք, իշքան գիտեմ, երկու անգամ ինքը ընտրվել է ազգային ժողովի, ազգային մեր ազգային ժողովի, և ես հարց տվեցի իրան, էլ չասեմ, ինչքան ինչ առաջարկություններ արել։ Ասացին 40-50 օրենքները առաջ տարել, սկսել է սկզբից և մինչև վերջ տարել է, և այդ օրենքները ընդունվել է, այսինքն ունի կամքի ուժ, ունի մոտեցում, այնպես չի, որ նստի տամ բարձացնի ձեռքը կամ չբարձացնի, կամ էլ տեսնի կուսակցուն ինչ է որոշել, եթե մի որից է մեկը սխալ ա եղել, մի քանի ես թե կկրվեցի բավականին, որտեղ ես պետք է իմանամ ու մետ եմ ճանապարհ դուրս գալիս, երկար ճանապարհ ունենք անցնելու, մենք պետք է վստահություն ձեռք բերենք։ Հավատացեք, ես չէի ճանաչում, գիտեի, որ կար այդպիսին, բայց չէի շփվել։ Այս երկու շաբաթվա ընթացքում ես մեծ ուրախությամբ որոշում կայացրեցի, մեծ ապարտությամբ, որ մենք պետք է իրար հետ, ես պետք է համագործակցենք ամեն իմ ունեցած միջազգային կապերը, այն ծրագրերը, որ ես առաջարկում եմ, մենք պետք է օգնենք, որպեսզի այդ ծրագրերը իրականացվի։
Ես անպայման ընդառաջելու եմ, անելու եմ ամեն ինչ, ինչ որ կախված է իմ եւ իմ թիմի հնարավորությունները օգտագործել միայն հայերենի ծառայելու իրան օգնելու մեջ։ Ես վստահ եմ, որ ինքը եթե այդ կամ մեր այն կուսակցությունը, որը ինքը ներկայացում է կամ այն դաշինքը, որ մենք կնքելու ենք, դա լինելու է հայերենի առաջ տանելու, հայերենին այս սոցիալական խնդիրները, ինչ որ կա այսօր, մեր ապագան երեխաները, իրանց կրթությունը, այսօր մեր երիտասարդների կրթություն, մեր երիտասարդները, այդ դա կրթություն առաջ տանելը, հնարավորություն տալը հավասար իրան սովորելու, դա նույնն է, ինչ որ մենք ունենք բանակ, կունենանք լավ երիտասարդություն, հնարավորություն կտան կրթվելու, եւ մարդիկ հետ կվերադառնան, իրանք կարող են այդ ժամանակ արդեն մենք հանգիստ կունենենք, հանգիստ կլինենք, որ ունենք այդպիսի մի պետություն, իր հետ մենք դա անելու ենք։ Գիտեք, երբ որ սկսեցի, ես ասացի այսօր վիճակը շատ վատ է, դա ընդհանրապես չի նշանակում, որ մենք պետք է հուսախապենք, ասենք, գիտեք, վատ է, սա է, ոչ, մեր թիմը հնարավորություն ունի փոխելու, արմատական փոխելու։ Այնպես չի, որ ես այսօր եկել եմ այստեղ, ուզում եմ ձեզ կամ մեր ժողովրդին բոլորին շուտրմացան մեջ գցել։ Ես ասի, որպեսզի մինչև այստեղ գալը, ես հանդիպել եմ եւ արտասահմանում, ամիսներով աշխատել եմ եւ Ռուսաստանում բոլորի հետ։ Դե ինչ կարող ենք անել Հայաստանի համար, ինչ ուղղություններ կարող ենք զարգացնել, ինչպես եւ որտեղից վերցնենք այդ ռեսուրսները։ Գիտեք, ամբողջ աշխարհով ճգնաժամ է։ Այսի երբեք չի եղել։ Դուք լավ ինքներդ գիտեք այս կորոնավիրուսի խնդիրը, որ ես համարում եմ այդ հարցով էլ այսօրվա իշխանությունը չփայլեց, անթույլատրել է իրանց այս հարցին այդպես վերաբերվել առաջորդվանից։ Մենք հետո մենք այնպիսի տպավորությունը, որ ոչինչ չի եղել, մենք մինչև հիմա չենք էլ հասկանում, թե ինչ են կորցրել, բացի պատերազմից, բացի այդ ասեք կորոնավիրուսի ճգնաժամներից եւ այլը։ Այսօր մեր համախմբվածությունը, մեր ճիշտ մոտեցումը շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այս պայմաններում մեր երկիրը առաջ տանել։ Այնպես որ ես վստահ եմ, որ մենք կարող ենք ստեղծել բարձր տեխնոլոգիական ձեռնարկություններ, թվային ցիֆրավոր տեխնոլոգիաներ, թվային տեխնոլոգիաներ բերել մեր երկիրը։ Մենք արդեն այդ թեմայով աշխատում ենք։ Ես չեմ թաքցնում, այդ ընկերություններից մեկը պատկանում է իմ տղային Մոսկվայում, կամ մեր ընկերություններից մեկն է, այստեղ նստած այդ ընկերության գլխավոր տնօրենը, որ դա համարում ամենապատրաստված ընկերություններից մեկ։ Այսօր մենք աշխատում ենք, թե ոնց կարող ենք ցիֆրավոր տեխնոլոգիա, ինչ է նշանակում, օրինակ եթե մեր եսիմ գազը, էլեկտրոէներգիան, աղբի հավաքումը, ջուրը տպայնացնենք, արդեն ոչ մի կաշառակերություն, ոչ մի բան չի լինի։ Այստեղ նստած է մեր Եվգենի Բաբայանը, սա ամենաճանաչված մեր ազգի, ամբշխարի, բավջա ամենա, ոնց որ Վիկտոր Համբարձումյանը, այդպես էլ մեր ազգի, դա իր հայրը, թվային տեխնոլոգիաների մասնագետ էր, առաջի սուպեր կոմպյուտերը ինքնաստեղծը սոցիալական ժամանակ, սոցիալական ակադեմիկ, պրոֆեսոր, գիտնական, մեծ, այդ տղան է, այնց իմաստեղ նստածան։ Եվգենի, я русский язык не выучил, а ты армянский, пожалуйста, там секунду. Да. Մենք առաջի անգամ ուզում ենք թվային Հայաստան, այս չէ տեխնոլոգիան մնացել, չկա այդպիսի, թվային Հայաստան դա արդեն լրիվ ուրիշ տեխնոլոգիան էր, ես մեծ ուրախությամբ կտա իրան ինքը 10 հատկություն ասել, 10 առաջնահանություն, թե ինչ է տալիս, բայց թողնենք մյուս անգամ, որտեղ որ երկար ժամանակ չկորցնենք, երկար չխոսենք, այնպես որ մենք զարգացնենք գիտությունը, մենք հնարավորություն ունենք գիտական կենտրոն ստեղծել այստեղ։ Դե պատկերացրեք, ելեմ ասում, այս կան երկրներից, այս փորձում եմ, մենք պետք է հասկացնենք Արարատյան ալյանս համաժողովը, հոկտեմբերին,
Անկախ նրանից թե ինչ կլինի ռեզուլտատը, ես պետքա դա անցկացնեմ, առաջի անգամ դե տեսեք, որպեսզի մենք կարողանանք նախ իմանալ մի քանի թեմաներ, բացի տնտեսական խնդիրներից, ովքեր են մեր բարեկամ պետությունները, այ ես մի քանի պետություններում եղա, այ մի 3 օր առաջ էլ Հունաստանում էի, մենք պետքա ձևավորենք այդ մայրը, ովքեր են, ես մոտ 23 պետություն եմ, իրար հետ եմ հանդիպել եմ, խոսացել եմ, դե տեսեք, 3 օր առաջ մի 2 օրով գնացի գրեցի եկա այստեղ, այստեղ ես գնացի եկա, բան Հունաստան։ Եվ որ այդ մասին խոսում ենք, չեմ ան ինֆորմացիա տվեցինք ինտերնետում կա, մարդիկ պատրաստ են համագործակցելու, տնտեսական, քաղաքական, հասարակական, ամեն հարցերով, անվտանգության, Եգիպտոս, Սաուդյան Արաբիա, տեսեք ինչ պետություններ եմ ասում, Էմիրատներ, Հնդկաստան, Բալգարիա, եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Մարդիկ պատրաստ են, իրանք գիտեն տարածաշրջանում այսօր վտանգը որտեղից է գալիս, Թուրքիայից, Թուրքիայի բարեկամ Ադրբեջանից, եղբայր Ադրբեջանից, չգիտեմ փոքր մեծ ով է նրանցից։ Դե եկեք տեսեք, մենք պետք է խնդիրներ, այլ մինչև հիմա տեսեք 30 տարվա մեջ մենք չունենք պայմանագիր մեր հարևան պետությունների հետ, թե ինչ պետք անենք պատերազմի, որից է պատերազմ լինի։ Բայց հիմա պատերազմը մենք շտապ ունենք, ուզում ենք ապրանքներ ուղարկենք այստեղ, գումնտար ապրանքներ, որպեսզի մեր, գիտեք ինչ կա, շտապ անմիջապես հավաքեցինք եւ փորձում ենք ճանապարհը փակա, օթային տրանսպորտը չի աշխատում, մենք պայմանագիր չունենք, երկու պետություն, Վրաստան եւ Իրան, բա ուր է մեր պայմանագիրը, մենք չգիտենք, որ պատերազմ պետք է լինի, բա մենք չգիտենք, որ պատերազմ պետք է լինի, մենք հավաքենք մեր բարեկամ երկրներին, ասենք թե որ դեպքում ինչ պետք է լինի, ես չգիտեմ, մենք ընդհանրապես ինչ ունենք, որ ստրատեգիան է, մենք մինչև հիմա չենք որոշել, թե մենք ինչ ենք ուզում, որն է մեր տեղը, որն է մեր արտաքին քաղաքականությունը, որտեղ է, չգա։ Մենք պետք է մեր երիտասարդների վրա մեծ ուշադրություն դարձնենք, ես էլ եմ ասում, կրթություն, գիտություն, ամեն ինչը։ Գիտեք ինչ կա, ես կուզենայի մի քանի բան ասեի, որ խոսացի մենք չգիտենք, եւ ես կսեմ Ղարաբաղյան խնդիրներից, այս գրքեր կա երկու գիրք ասա, Մեջնարունե պրավի միրավոյ պոլիտիկա, միջազգային քաղաքականություն եւ համաշխարհային քաղաքականություն եւ միջազգային իրավունք, երկու գիրք կա այստեղ, Ղարաբաղը, ինչ է սա նշանակում, մենք հավաքել ենք 57 երկրներից, ես ասեմ, 2000 թվականին բացել ենք հայերի միությունը, Ռուսաստանի հայերի միություն, հասարակական կազմակերպություն, որոնք էին խնդիրները, դե գիտեք, հասարակական կազմակերպությունները, խնդիրները որոնք պետք է լինեն, պահպանել մեր լեզուն, մեր մշակույթը, մեր երկերը, բարերը, եւ այլ, եւ այլ, եթե կարող էինք համախմբել, իշուր իրար հետ միասին, սա էր, ես առաջի օրը, չբացած մեր հայերի միությունը, ռեգիստրացիա չարացել է, բացել ենք այս ինստիտուտը, հրավրել եմ ամենալավ մասնագետի միջազգային, 100 լավ խոշոր միջազգային իրավունքի մասնագետներից մեկը, սոդակամության ժամանակ ինքը ООН-ում աշխատել 17, թե չեմ ասում, ավել տարիներ ներկայացել է սոդակամությունը միջազգային իրավունքի հարցերով, Յուրի Վարսեգովին, եւ բացել ենք մասնաճյուղերը 57 երկրներում, հավաքել ենք բոլոր այս գրքեր, այս գրքեր ոչ մեկը չունեն, մենք ուղարկել ենք բոլորը, ոչ մեկը չի գրել, սա լրիվ ուրիշ աշխատանք է, հավաքել ենք բոլոր փաստաթղթերը, ինչ վերաբերում է մեր Ղարաբաղյան հարցով, որից հետո մենք տվել ենք փորձագետներին այս երկու գիրքը, փորձագետները եզրակացություն են կացել, դες ասում են Ղարաբաղը 50% հայերի, ներողություն եմ խնդրում, եթե ոչ ավել, չգիտի որ Ղարաբաղը երբեք չի պատկանել Ադրբեջանին, 50%-ից ավել հայերը, եթե վարչապետի շորտես կասկածանքի տակ է, մենք պատերազմի ժամանակ շտապ ունենք on-line ռեժիմով աշխատում, մինչև առ այսօր աշխատում է, մի հատ հիշացնեմ, ես ասեմ, թե մենք ինչ ենք անում, այ հիմա ինչ ենք անում, ինչ ենք կարել եւ ինչ ենք անում, երբեք Ղարաբաղը չի եղել Ադրբեջանի, չի պատկան, միջ վիճելի տարածք է եղել, մեկը ուսումնասիրել է, սոտակամությունը փլզվել է ոչ սահմանադրական, անօրինական,
Այստեղ ամեն ինչ գրված է։ Ամեն ինչ։ Մենք հանեցինք մոտ 6-8, չեմ գիտեմ, 10 տեղ դրեցինք ինտերնետում, ասենք հայ ժողովուրդ, մեզ հայում եք։ Ես խնդրում եմ դրա հետ միասին էլ այդ այս գունես թերթերը կարդացեք, տարածեք, որ մեզ խաբում են, ամբողջ աշխարհը գիտի, որ մենք հայերս ագրեսոր ենք, մտել ենք Ադրբեջանի տարածք եւ նա հպարտանում է։ Ոչ մի պատասխան, ոչ մի աշխատանք։ Ամեն ինչ գրված է։ Սա հանցագործություն է սեփական ժողովրդի դիմաց։ Հանցագործություն է, այ ասեմ ձեզ, ցավում եմ։ Ես չեմ ասում դա ամեն ինչը, ժամանակի, որ մեր գործ չէ, մենք արել ենք։ Այս սա է խնդիրը։ Այսօր խոսում եմ, ես իմիջեր ասում Ալիևը, կամ միջազգային իրավունքներ։ Մենք շատ հստակ ուսումնասիրել ենք բոլոր անցած 250 տարվա պատմություն կա այս գրքի մեջ գրած, երկու հատորի մեջ։ Դրանից հետո 3 հատոր ցեղասպանության վերաբերյալ։ Ինչա պետք անել ցեղասպանությունը, որն է ճանապարհը, բոլորը մենք գիտենք եւ հստակ տվել ենք մեխանիզմը, թե ոնց հասնենք մեր նպատակներին։ Մենք դիմել ենք հայ երկրորդ նախագահին Ռոբերտ Քոչարյանին նամակով, թե ինչա պետք անել։ Մենք այսօր գիրք ունենք, այստեղ հրատարակել ենք այդ նամակը, որ գրել ենք։ Ես էս այդ մասին էլ կասեմ։ Սա գլուխ գործոց է։ Այսքան փաստաթուղթ, այսօր մեր մոտից շատ փաստաթուղթեր արդեն չկան, այն որ մեր մոտից, ել չեմ ասում այդ պետություններում։ Մենք համակարգված ամեն ինչ արել ենք։ Ավելին ասեմ, հայրենիությունը, էլ ինչ խնդիր է մեզ, ոյ կներեք, էլ ինչ խնդիր է մեզ հուսում, հուզում։ Տեսեք, ձեզ ինձև, երեխաների ենցիկլոպեդիան, մենք ինչ է, ես Մոսկվայում եմ ապրում, տեսնում ենք, որ երեխաները, իմ երեխաներն էլ փոքր էին այդ ժամանակ 2000 թվականին, որ իրանք չգիտեն շատ մեր պատմությունը, չգիտեն մեր դրվասների, մեր սովորությունների, մշակույթի։ Մենք գրեցինք այս գիրքը հանրագիտարան երեխաների։ Եվ ինչ, մենք արեցինք այն, ինչ որ պետք անենք, շատ կարևոր գրք էր, պրոստ մի քանի գրքեր են բերել այստեղ, դրանից հետո մենք ինչ արեցինք, այդ 20 տարվա աշխատանք Ռուսաստանի և կողքի երկրների, ընդհանրապես սոցիալական երկրների մեր ճանաչված հայերին մասին, սկսած մեր թվարկությունից մինչև առայսօր։ Սա, գիտեք ինչ կա, իմ գրքերը չեն, որից է մեկի մասին գրված չի, դրանք կոնկրետ անուն ազգանուն, մոտավորապես 15,000 աղբյուրներից օգտվել են, որպեսզի այս գիրքը գրվի։ Գիրքա, գիրքա, կարևորը կարևորը, այս մասին ես չեմ ասում, ես կասեմ, ինչ են կարել Հայաստանում։ Շատ երկար պետք է թվեմ։ Հայրենիությունը ինչ արել Հայաստանում։ Մենք ամեն րոպե, ամեն վայրկյան Հայաստանի կողքն ենք եղել։ Ամեն անգամ մենք արել ենք առաջարկություններ, ցավոք սրտի մեր առաջարկությունները մնացել են առաջարկություններ։ Ամեն անգամ ես հրավիրել եմ այստեղ աշխարհի տարբեր երկրներից խոշոր մասնագետներ, փորձագետներ, բիզնեսմեններ, անցկացել եմ ֆորումներ, բայց իշխանություններն առանձին, մենք առանձին։ Սա է մեր իրողությունը, ցավոք սրտի։ Ես ուզում եմ վերջացնեմ իմ այսօրվա երկար ներողություն, որ ցած երկար խոսացի, գիտեք էմոցիոնալ, եւ ասել մի վերջը, ինչ ենք ուզում, մենք ուզում ենք հանուն մեր հայրենիքի միավորվել։ Հանուն մեր հայրենիքի պահպանենք, միավորվելով, համախմբվելով պահպանենք մեր անկախությունը, մեր ազատությունը։ Իրար հետ միասին ստեղծենք հզոր Հայաստան, պետություն, հզոր Հայաստան։ Մենք կարող ենք, որ մեր երեխաները ստանան համապատասխան բարձր կրթություն, լավ կրթություն, այսօրվա ժամանակին համապատասխան։ Ասի մեր երեխաները, որ մենք իմանանք, որ իրանք եթե գնացել են ծառայելու հայրենիքին, իրանք հետ կվերադառնան, եւ մենք կարողանանք պլանավորել 100 տարի, 200 տարի։ Դրա համար մենք պետք է ունենանք կարճաժամկետ եւ երկարաժամկետ մեր ծրագրերը, որը մենք ունենք եւ հստակ պատկերացնում ենք։ Ես այսքանով ուզում եմ վերջացնել եւ կոչանել, եկեք համախմբենք, երեքօր կա, մինչեւ ամսի 26 առողջ ուժեր, եկեք համախմբենք։ Եվ երկու խոսքեր կուզեի ասեի, վերջնական, ինձ ասում են, ես չգիտեմ, ինչ-որ մեկի կողմնակիցն եմ, կամ ես հայ ժողովրդի կողմնակիցն եմ, Հայաստանի կողմնակիցն եմ։
Եթե կուզենան Փաշինյանը, Քոչարյանը կամ մյուսները մեր հետ իրանց կուսակցությունները միավորվեն, թող իրանք մեզ միանան։ Մենք չունենք միավորելու իրանց ոչինչ, ոչ մի, եւ մենք մեծ ծրագրեր ունենք։ Մենք չենք ուզում, դες հնարավոր չի դες բաներ։ Անես որ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս երկար իմ ուքի երկար տևեց, ինչ ասեմ։ Կներեք։ Եթե հարցեր ունեք, տվեք, ես պատասխանեմ։ Ես երիմ այնքան լավ պատմեցի, որ էլ հարց ունեք։ Գոնե ասեք։ Գիտեք ինչ կասեմ, այո, իմ հետ կան մեր Ռուսաստանի հայերի միությունը 650 քաղաքում ունի մասնաճյուղ։ Մեր մասնաճյուղի ղեկավարները շատերը, որ իրանց համար հայրենիքը թանկ է, ոչ թե Աբրամյանն են ուզում պաշտպանեն, այլ ուզում են պաշտպանեն Հայաստանին, Հայաստանի Հանրապետությունը, ծառայեն մեր ժողովրդին, գալիս են իրանց ներդրում ունենան։ Այո, եւ դրսից, այո, տարբեր Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Եվրոպայից տարբեր մարդիկ կան այստեղ։ Եվ միշտ կոչ եմ արել, եմ նորենում կոչ արեցի, որ էլ ավելի շատ գան, այստեղ լինեն, տեսնենք, եթե ընտրությունը լինելու է։ Դրանպես ես, դա ինչ ընտրություն, եթե 12 օր են տալիս, պատկացեք մեր վիճակը, 12 օրվա ընթացքում մենք պետք է պատրաստենք այսօրվա վիճակը, ընտրությունների, չգիտեմ, ամեն դեպքում այստեղ են, ես էլ այստեղ եմ լինելու, ընթարաչելու եմ, ամեն ինչ անելու եմ, գոնե այն կուսակցեն առողջ ուժերը, որ կարողանան իրանց տեղը գրավել։ Գիտեք ինչ կա, ես ասեմ ձեզ ավելին, իրոք ես չունեմ, իմ խիղճը, հայ ժողովրդի մեծ մասը մոռացել է խիղճ բառը, ես ամեն ինչ իհարկե ունեմ, ճիշտ եք ասում, ես իմ տեղն եմ գրավում մեծ հարգանքով այն երկրներում, որտեղ ես ապրում եմ, դա եւ Ռուսաստան եւ տարբեր երկրներ, ես ոչ մի բանի կարիք չունեմ, բայց եթե որ ես այնտեղ տեսնում եմ, որ հայրենիքս, հայ ժողովուրդը այս վիճակի մեջ է, Եվ որ իշխոր մի նախագահ, որ նախագահ չի, դիկտատորա, ես չգիտեմ, իրան պետք է մենք դատի տանք։ Ես նկատ ունեմ Ադրբեջանը։ Մենք ամեն ռոպե արժեքազրկում է։ Ես չեմ, իմ վրա չեմ վերցում, ոչ էլ իշխոր, ասես գլուխս կախում եմ, իմ գլուխս չի կախվի։ Մենք այդ դրսում, մենք մեր արածաշ մեկ տեղն ենք գրավում։ Ես իմ պարտն եմ համարում եւ բոլորն դրա համար կոչ եմ անում գան այստեղ։ Հայրենիքի կող կլինեն, պաշտպանեն, օգնեն, կառուցենք, ուղենք, խիղճը, խիղճը, խիղճը գալիս է այն ժամանակ, երբ որ խիղճն է ուզում։ Այս սելյանակիցներ, գիտեք, շատ կարևոր է, երբ որ ամեն ինչ նորմալ է, երբ որ տեսնում ես սեղանին ամեն ինչ դրված է, այնտեղ քեֆ ուրախություն, եւ մենք գիտենք այստեղ ինչ է կատարվում։ Ինչքան զոհեր, մեր զոհեր, ինչ զոհեր տվեցին, կամ ինչքան մարդիկ այսօր օգնության կարիք ունեն, վիրավորները, ոչ միայն վիրավորները, ժողովրդի այս տնտեսական խորը ճգնաժամը, այսօր մարդիկ ես ասեցի, մենք 10 կիլո խաղուղ չտնելով, թե վիճակը ինչ է, այսօր մենք հետ ենք եկել 40-50 տարի հետ, այս ամեն ինչ ինձ թույլ է տվել, որ ես գամ մասնակցեմ, ինձ պետք չի։ Ես դրա կարիքը չունեմ, հետո չեմ էլ ուզում, չեմ էլ կարող ոչ վարչապետ լինել, ոչ էլ դեպուտատ, դա ինձ այն տեղը չի։ Ես իմ դաշտ ունեմ իրագործելու, աշխատելու։ Եթե ես թվեմ հիմա ինչով եմ զբաղվում, բոլորը գիտեմ որպես հայրենիության նախագահ։ Էլի մի երևի մի 10 րոպե ձեր ժամանակը կվերցնեմ։ Ես իմ տեղ ունեմ, այս կարող եմ ցավոք սրտի դեմ օգնական ստ այս տեղը։ Ես շատ երջանիկ եմ որտեղ որ գտնվում եմ, բայց այդ իմ երջանկությունը ինձ ձեռս խլում են։ Այսօրվա ստեղի իշխանությունները եւ այն ինչ որտեղ որ մեզ տանում են, ես ուզում եմ հետ վերադարձնեմ եւ իմ ժողովրդի։
Պարոն Աբրամյան, սահմանային իրավիճակից հետո ուզում հարցնել, եթե թույլ տաք, դուք ասացիք, որ եղել եք սահմանին արդեն 10 օր եւ ավելի է, կարծես թե որ ադրբեջանական ուժերը Հայաստանի տարածքում են, ձեր տեսլականը ինչպես է հնարավոր այս խնդրին լուծում տալ, եթե ունեք որևէ պատկերացում, կխնդրեմ ներկայացնեք եւ նաեւ երկրորդ հարցն եմ ճիշտ ասած։ Պարոն Աբրամյան, որն է այն հնարանը, ալյանսն է թե կան այլ ուժեր նաեւ, որոնց միջոցով կամ որոնց շնորհիվ դուք պատրաստվում եք, որքան հասկացանք այդուհանդերձ մասնակցել ընտրություններին, եթե հասկացա ճիշտ ուրեմն։ Շնորհակալություն, ես արդեն ասացի, մի քանի կուսակցումներ եւ ինչ-որ հասարակական կազմակերպություններ մենք մանակցում ենք լեժամանակա, շուտով 3 օր մնաց կասենք, բայց հիմնականը որ մենք որոշում ենք կայացել եւ այստեղ է գտնվում ալյանս կուսակցումն եւ իր ղեկավարը, որ առաջի շարքում նստած ես ասացի Տիգրանը։ Այնպես որ երկրորդ հարցը, առաջի հարցը, որ դուք տվեցի, գիտեք ինչ, այո, սահմաններում եղել եմ։ Ես ասեմ ձեզ ցավալի է, ես չեմ ուզում այդ մասին խոսալ, որտեղ չի կարելի ասել, չեմ էլ ուզում թվեմ, հանդիպել եմ այդ մեր զինվորականների, մեր ղեկավարության հետ, ասեմ ինչով կարող եմ օգտակար լինել, ցուցակ են տալիս։ Գիտեք, զարմանում եմ, որ այսօր այդ փոքր այդ հասարակ տեխնիկական, որ անհրաժեշտ է, ես չեմ ուզում ասել GPS, կարելի ասել, թե չի կարելի, ես նաև դեմ եմ այդպես բան ասելու, ինչ-որ կամերաներ, ինչ-որ եսիմ տարբեր բաներ, այդպես բաներ չկա, ռակցիաներ, զարմանում եմ, ես կարող եմ ասել ինչ արեցինք, այ ես երևի մի քանոր առաջ եմ, այսօր իրանց տանելու են այդ մեր սահմանները, դա չեմ կարող ասել որտեղ է, այսօր տանելու են հանձնեն, ինչ որ ցուցակը գրված է, ամենալավ, ամենաժամանակակից տեխնիկայով հագեցված, իրանց ամեն ինչ արել են, երևի հիմա ճանապարհին է, որ մենք տանելու ենք, հանձնենք։ Գիտեք, միայն կուզենայի հերոստատիչությամբ, ընդհանրապես այդ ձևի հարցեր մենք ոչինչ չպետք է քննարկենք, մանավանդ ցույց տանք, թե մեր զինվորները ո՞նց են իրանք վարվում, իրանք ցույց են տալի ադրբեջանցները, միան հանգստացեք, այնպես որ մենք պետք է միշտ իմանանք, ամեն մի զինվոր շատ քաչ հերոս է մեր համար, ամեն մի զինվոր, որ մահացել է մեր հետ, չի, ինքը վերևից մեզ նայում է, եւ ինքը ուզում է մենք լինենք հզոր, ուժեղ, չվախեցած, չպարտված, եւ մենք կարող ենք դա լինել, մենք իրանց սպասելիքները կատարելու ենք, իրանց հոգիները հանգստանալու են։ Շնորհակալություն։ Եթե կարելի է մի հարց ասել։ Խորհրդարանում հայտնվելու դեպքում, որ ուժի հետ եք պատկերացնում համագործակցություն, արդյոք Փաշինյանի գլխավորած ուժի հետ կոալիցիա։ Ոչ, եթե Փաշինյանը իր գլխավորած ուժերով միանա մեր, ոնց ասեմ, կոալիցիային, մեր մոտ չկա սև սիպտակ, դե տեսեք, մենք առանցնե թույլ ենք, ազգը բաժանել են, ես ասեցի, ընտանիքի մեջ են բաժանել, մենք ոչ չենք կարողանում, ես չգիտեմ էլ ոնց կարելի ասել, թե ինչ վիճակում ենք գտնվում։ Ժողովուրդ ջան, ես խնդրում եմ, մտածեք ընտրությունից առաջ, ոնց կարող ենք ձայն տալ մի կուսակցության, որը որ պարտվել է, որը այս վիճակի մեջ է մեզ պահում, ոնց կարող ենք մենք այդպիսի բան անել, ես չեմ կարողանում հասկանալ, այսօր նախ ծրագիր պետք է ներկայացներ, ծրագիր ներկայացրել էր, որ պետք է ինչ անել ժողովրդի համար, ինչ արել, բերել ընտրության, որ ծրագիրը չասի, որ թե ինչու չի կատարել, դուք ժողովրդի վիճակը հասկանում եք, դա սարսափելի է, չեք պատկերացնում, չի կարելի, այ դա է խնդիրը, եկեք, ես շատ կուզենայի, շատ-շատ կուզենայի, ես ոչ գնալու եմ, ես օգնելու եմ բոլոր առողջ ուժերին, ովքեր սիրում են հայրենիքը, ովքեր մտածում են ժողովրդի մասին, ոչ թե բարերով հպարտ քաղաքացի, այ ժողովրդի սոցիալական խնդիրները լուծված, որ մարդ իր աշխատանքին գնաց, եկավ տուն, հանգստացավ, ուրախ, կարող է իր արձակուրդը, իր ընտանիքի երեխաների հետ միասին գնա հանգստանա, լրիվ ուրիշ պետություն է լինելու, ես դա գիտեմ, ոնց է պետք անել եւ ինչ ճանապարհ պետք է անցնենք, այնպես որ ցավալի է, տեսեք, մասնակցում են ընտրություններ, սահմանին, մեր սահմանին նստած ադրբեջանցների հարցը չեն լուծում, սահմանը խախտվել է, պետություն ինչի մասն է խոսքը գնում, 12 օրում մենք պետք է ընտրություն անենք, եւ կառավարություն, որ կառավարությունը, հենց մենք ինքներդ մտածեք,
12 օրվա ընտրված կառավարություն կան բանը այս ընտրություններին որպեսզի հետո մեր այս հարգարժան դեպուտատները կառավարություն ձևակերպեն այս հաղթողները ça ինչ է ça շու է չի կարելի թող եկեք մեր ժողովրդի վիճակը եթե կարող ենք օգնենք այս վիճակը կայունացնենք գոնե վիճակը կայունացնենք տեսեք ինչ վիճակի մեջ ենք դեմը ձմեռը ոչ մի խնդիր չկա այս ամառը սկսել է բայց շատ արագ անցնելու հիմա մենք զբաղված ենք ընտրությունների դրանից հետո կզբաղվենք մեր ասենք այսպես ասած նոր parlamenti շուր ձևավորմանը նոր նախագահի եսին վարչապետի ընտրությանը եւ այլը եւ այլը տեսեք ուր է գնում ամառը կվերջանա կգա ձմեռ եւ ի՞նչ Ուրեմն մեր վիրավորներին, որ մենք պետք է օգնենք ժամանակակից պրոթեզներով, ուրեմն իրանց համապատասխան, որպեսզի իրանք գանան, հասարակ բան ասեմ, իրանց վիճակ է, որ մենք խոսում ենք այս այսօր, այս զինվորները, որ խոսում են, ասես մի վերև են նայում, ձայն են նայում, անգամ շուտ մի բան չգնի իրանց գլխին, ուրեմն հոգեբանները, որ իրանց հետ աշխատում են, ուրեմն այդ կենտրոնները, Որն է մեր սոցիալական խնդիրները, մարդիկ ոնց պետք է ապրեն, ոնց իրենց երեխաները ուսման վարձը տան, ոնց այսօր մարդիկ սերմացուներ վերցնեն, որտեղից վերցնեն։ Ինքան հարցեր կան, որ էլ չասած, շնորհակալություն, կարելի է երկարացնել, չեմ ուզում։ Պարոն Աբրահամյան, մի քանի օր է ինչ տեղեկություններ են տարածվում, որ ձեր և Տիգրան Ուրիխանյանի ճանապարհները բաժանվել են, կխնդրեի սա մեկնաբանել, ըստ ձեզ ինչու են նման դուրեր տարածվում, քանի որ հենց նոր հա դուք հակառակը փաստեցիք, նաև կխնդրեի մի փոքր մանրամասնել, թե ինչպիսի աջակցություն եք ցույց տալու այն հասկացությանը։ Գիտեք, Տիգրան Ուրիխանյանը այ իմաստը մստաց, հա՞, սա արդեն ցույց է տալի, որ դե գիտեք ինչ ասես, ասում են, հիմա ես մի հատ անեկդոտ կա, չեմ պատմեմ, թե չպատմեմ, բայց ամեն դեպքում ինչ ասես կարող են ասել, հենց հետա խնդիրը, որ միայն ասում են, մենք սովոր ենք իրար արժեքազրկենք, մենք սովոր ենք իրար վիրավորենք, մենք սովոր ենք այնքան, որ մեկին չափ չունի, այդ վիրավորելու չափն էլ չկա, դե տեսեք ինչի են բերի այս իշխանությունները, ինչ ասես կարող ենք ասել, Եթե այդպեսի հարց լինի, պետք է կամ ես ասեմ, կամ այլ հասկացած ղեկավար Տիգրան Ուրիխանյանն ասի։ Եթե չեն ասում, մենք չենք ասում, ով կարող ասել։ Ես ասում եմ, խնդիր մենք չունենք։ Եթե հեսա կվերջացնենք, կամ եթե ուզում եք, ես միկրոֆոնը փոխանցեմ, թող ինքը ինչ ասի իր կարծիքը։ Ես եկել եմ, ուզում եմ օգնեմ մի քանի ուժերի, շատ բաց, օգնեմ իմ ունեցած ծրագրերով, իմ ունեցած հնարավորություններով, իմ կատարած աշխատանքներով, որ ես կատարել եմ։ Գիտեք ինչ կա, ես չեմ տեսել այսօր Ռուսաստանում կամ միջազգային կառույցներում այսօրվա մասնակիցներին, որ իրանք խոսում են Հայաստանի մասին, թե ինչ կարելի Հայաստանում անել։ Ոչ մեկի հետ չեմ հանդիպել, ոչ Ռուսաստանի կառավարությունում, խոշոր ընկերություններում, ոչ էլ դրսերում։ Չգիտեմ, սա դպրոց է, որ գան հետո տեսնեն ինչ են անելու, որ մինչև հիմա տեսեք, ես տասնյակ բաներ կարելի ասել, որ մենք չունենք։ Այնպես որ այդպեսի բան չկա, հետո գիտեք ինչ կա, այնպես չի, որ մենք ոչ մի խնդիր չկա, ամեն մեկ ազատ մարդիկ են, կարող են գալ, գնալ, միանալ, ես իմ գործն եմ անում, այ եկել եմ, ուզում եմ անել, ուզում եմ իմ ժողովրդին, հայ ժողովրդին ասել, ձեր համար եմ եկել, բոլորի համար, պետության համար, պետականության համար, անվտանգության համար, ձեր երեխաների համար, ես եկել եմ, որ իմը ցույց տամ, իմ ունեցած հնարավորությունները ներդնեմ, այ ես հեսա, որ 26-ին մեր գրքերի այս գրքի Ռուսաստանի Հայերի Միության 21 դուրսնեությունը մենք նշելու ենք, չգիտեմ որտեղ, երևի կասեն, արդեն կարդակ տեսեք, մենք ինչ ենք արել, տեսեք մենք, որ ես ասեցի, չգիտեմ, կարողացա փոխանցել ձեզ այս գրքերի կարևորությունը, թե ինչ աշխատանք է արվել, Պատկերացնում եք 70 միջազգային իրավաբաններ հավաքես մի պետության մեջ տասնյակ անգամ եւ քննարկես այս խնդիրները եւ տան այնպիսի մարդիկ, որ իրանք մի ժամ ես իմ չեմ ուզում ասել, իրանք անվճար ոչինչ չեն անում, այլ ազգերի, մոտ 40 պետություններից մարդիկ գիրք են գրել, դե պատկերացնում եք դա ինչ է, հետո մենք ես չեմ ասում, որ մեր բաց է մեր դռները, երեք օր կա, միացեք, իրար հետ մենք ովքեր ուզում են ծառայեն
իրոք, ովքեր ուզում են հզոր Հայաստան կառուցեն։ Ոչ թե ասես իրանց համար ինչ-որ թակավորություն ստեղծեն։ Այնպես որ վերջնանք, այդ մի անդադ կրկնում եմ, էլի կներեք, ես հարցերը կրկնվում են։ Պարոն Աբրամյան, մի չկրկվող հարց եմ ուզում բարձրացնել, այսինքն հետաքրքիր է դրա պատասխանը։ Բոլոր քաղաքական ուժերը տարիներ շարունակ Հայաստանում սփյուռքը ընկալել են որպես ռեսուրսների աղբյուր, չգիտեմ, տուրիզմ եւ այլն եւ այլն։ Դուք երկար տարիներ սփյուռքում եք ապրում, ո՞նց եք պատկերացնում սփյուռքի ներկայությունը կամ սփյուռքի գոյությունը Հայաստանի քաղաքական կյանքում։ Եթե քիչ կար, շատ լավ հարց եք տալի, իրոք դա տենց է, որտեղ բոլոր իշխանությունները իրանց գիտելիքների չափը այդքան է եղել, այնքան որ մեկը գա մի բան անի, չի եղել սիստեմա, չի եղել ինստիտուցիոնալ կառույց, օրինակ ես առաջարկում եմ մեր ծրագրով, պետք է լինի նախագահական պետություն, փոխնախագահ լինի սփյուռքի ներկայացուցիչ, հատուկ կառույց լինի, որ սփյուռքը կարողանա մասնակցել, կոնգրես ստեղծենք, պալատ ստեղծենք, դեռ կա մեր ծրագրերի մեջ, մարդիկ տարի մի անգամ, դե պատկերացրեք, որ մի ելեմ ասի, մի 80-100 երկրներից ներկայացուցիչ այստեղ նստեն եւ գան մի տարին 1-2 անգամ բերեն իրանց կուլտուրան, մշակույթը, հետո գնան իրանց երկրներում աշխատեն, ինչ-որ չափով մեզ օգտակար լինեն, տարածեն մեր, գոնե մեր իրավունքները տարածեն, տարածեն, որ գիտեք ինչ կա, պետություններ, Ամերիկա, Գերմանիա, եսիմ, Ճապոնիա, Ղարաբաղը մերն է եղել, Ադրբեջանին չի եղել, երբեք չի պատկանել, այ դա է պետք անել, իսկ իրանք ինձ բիժարկ է, պատրաստեն կան, ենքա որ չմասնակցեն, բոլոր, տեսեք, այսօր Ռուսաստանում ապրում է 300,000-ից ավելի Հայաստանի քաղաքացի, որ աշխատում են, փող են ուղարկում այստեղ, ուր է իրանց իրավունքները, ինչու իրավունք չունեն ընտրությունների մասնակցել, ինչու չկա այնտեղ ընտրական տեղամաս, իրանք թող գան այստեղ մասնակցեն, դե տեսեք ճգնաժամը, այսօր 1 միլիոն հայություն ծայրահեղ վիճակի մեջ է գտնվում Ռուսաստանում, դու գիտեք դրությունը, այսինքն իրանք այդ ամեն իրանց գործը թողնեն, որ հավասարանեն, որ գան այստեղ ինչ-որ ընտրություններ անեն, գիտեք ինչ կա, պետք է շատ հարցեր իրար հետ միասին լուծենք, ես ձեր հետ համաձայն եմ, սփյուռքը պետք է իր տեղը ունենալ անպայման եւ կունենա, շնորհակալություն, իստում է հարցերը կրկնվում են, ես ունեմ բոլորից շնորհակալություն հայտնել, ձեզ լավ կիրակի օրը, հանգստանաք, լավ երեկո, եւ հավատակ, որ մենք հնարություն ունենք համախմբվելու եւ հզոր պետություն կառուցելու, ամեն ինչ մեր ձեռքում է, մեր դժբախտության բանալին մենք ենք։